Ապրիլի սկզբին Ամերիկայի Միացյալ Նահանգները Իրանի ռազմական կառույցներից մեկը Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ճանաչեց որպես ահաբեկչական։ Այս կառույցը Իրանի զինված ուժերի մաս է կազմում եւ գործում է երկրի բանակին զուգահեռ։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը կարճ հանդիպում ենք նաև ԻՀՊԿ անվանումով, ունի կանոնավոր բանակին բնորոշ բոլոր զորատեսակները՝ ցամաքային, ռազմածովային, ռազմաօդային ուժեր։ Միաժամանակ ԻՀՊԿ-ն չի սահմանափակվում զուտ բանակային գործառույթներով։ Այն ունի մեծ ազդեցություն եւ դիրք երկրի ներսում, ունի մեծ կշիռ տնտեսության մեջ։ Նաև ԻՀՊԿ-ին է վերապահված Իրանում հեռահար հրթիռների արտադրությունը։ ԻՀՊԿ-ն մեծ ազդեցություն ունի նաև երկրից դուրս տարածաշրջանում, մասնավորապես Սիրիայում, Իրաքում, Լիբանանում եւ այդ տարածաշրջանում իր գործունեությունը համակարգելու համար ԻՀՊԿ-ն ունի նաև հատուկ ստորաբաժանում։ ԻՀՊԿ-ն նաև համագործակցում է երկրի տարբեր ուժային կառույցների հետ, օրինակ ներքին գործերի նախարարության, հետախուզության նախարարության եւ ոստիկանության հետ։ ԻՀՊԿ-ն ահաբեկչական կառույց ճանաչելը նշանակում է, որ այս կառույցի հազարավոր զինծառայողներ, եթե հաշվենք նաև նախկին զինծառայողներին, ապա միլիոնավոր մարդիկ համարվելու են ահաբեկիչներ։ Եվ օրինակ, եթե նրանք երկրից դուրս մեկնեն, տվյալ երկրի իշխանությունները ԱՄՆ պահանջով կարող են նրանց ձերբակալել եւ հանձնել նահանգներին։ Սա իհարկե չի վերաբերում շարքային զինծառայողներին, այս որոշումը կարող է հատկապես ազդեցություն ունենալ ԻՀՊԿ բարձրաստիճան գեներալների նկատմամբ, ինչպիսին է օրինակ Ղասեմ Սոլեյմանին, ով ղեկավարում է ԻՀՊԿ-ի այն ստորաբաժանումը, որը համակարգում է Իրանի գործողությունները տարածաշրջանում Սիրիայում, Իրաքում, Եմենում, Լիբանանում։ Եվ Ղասեմ Սոլեյմանին անձամբ այնքան ազդեցիկ կերպար է, որ միայն ինքը կարող է մասնակցել օրինակ ներ-իրաքյան, ներ-սիրիական բանակցությունների գործընթացների։ Այս որոշումը կարող է ազդեցություն ունենալ նաև ԻՀՊԿ-ի հետ համագործակցողների վրա։ Նրանք համարվելու են ահաբեկչությանը աջակցողներ եւ պատժվելու են, այդ պատիժը կարող է լինել օրինակ տնտեսական պատժամիջոցների տեսքով։ ԻՀՊԿ-ն ահաբեկչական կառույց ճանաչելը Իրանի վրա ճնշում գործադրելու ամերիկյան քաղաքականության տրամաբանական շարունակությունն է։ Քաղաքականություն, որը ավելի սաստկացավ հատկապես 2018 թվականի մայիսին միջուկային համաձայնագրից դուրս գալուց հետո, երբ ԱՄՆ-ն վերականգնեց Իրանի նկատմամբ տնտեսական պատժամիջոցները եւ սահմանեց նաեւ նոր պատժամիջոցներ, ինչը տնտեսական վիճակը ավելի վատթարացրեց։ Սակայն ԱՄՆ-ն հետապնդում է Իրանին էլ ավելի ճնշելու քաղաքականություն եւ այս որոշումով ձգտում է սահմանափակել ԻՀՊԿ-ի դերը Մերձավոր Արևելքում։ Որոշ փորձագիտական շրջանակներ ԱՄՆ այս որոշումը կապում են նաեւ Իսրայելում խորհրդարանական ընտրությունների հետ, որպես աջակցություն գործող վարչապետին։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ ինչքան ԱՄՆ-ն փորձում է ճնշել ԻՀՊԿ-ին, այն ավելի է հզորանում երկրի ներսում եւ ըստ այդմ նաեւ երկրից դուրս։ Օրինակ, ընդամենը 2 տարի առաջ, երբ ԱՄՆ-ն ահաբեկչությանը աջակցելու մեղադրանքով պատժամիջոցներ սահմանեց ԻՀՊԿ-ի նկատմամբ, Իրանում օրենք ընդունվեց, որով կառավարությունը պարտավորվեց $300 միլիոն ավելի գումար տրամադրել ԻՀՊԿ-ին տարածաշրջանում իր գործողությունները համակարգելու համար։ Եվ ներկայում նույնպես Իրանում օրինագիծ են մշակում, որով ի պատասխան ԱՄՆ-ի որոշել են ԱՄՆ-ի զինված ուժերի այն հատվածը, որը գործում է Մերձավոր Արևելքում, ճանաչեն ահաբեկչական կառույց։ Բացի այդ օրինագծով կառավարությունը պարտավորվում է գործի դնել բոլոր լծակները եւ այս որոշման ազդեցությունից պաշտպանել ԻՀՊԿ-ն եւ այն մարդկանց ու կառույցներին, որոնք համագործակցում են ԻՀՊԿ-ի հետ։ Մի շարք փորձագիտական շրջանակներ կանխատեսում են, որ ԱՄՆ այս քայլից հետո Մերձավոր Արևելքում կարող է լարվածությունը աճել, ընդհանուր բախումներ կլինեն ԻՀՊԿ-ի եւ ԱՄՆ զինված ուժերի միջեւ, սակայն ըստ իս մոտ ապագայում նման բախումների հավանականությունը շատ քիչ է։ Ամփոփելով կարող ենք ասել, որ ԱՄՆ այս որոշումը կարող է ունենալ երկկողմանի ազդեցություն։ Մի կողմից ԻՀՊԿ-ն ստիպված կլինի ավելի զգույշ լինել իր գործողություններում, մյուս կողմից կդառնա ավելի նախաձեռնող, բացի այդ ԻՀՊԿ-ն ավելի կամրապնդի իր դիրքերը երկրի ներսում եւ կկարողանա պահանջել ավելի կոշտ քաղաքականություն ԱՄՆ նկատմամբ։